Գնանք դպրոցը նայենք։ Ահա, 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 արագ, շատ ակտիվ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավն ա ձեր նորոգած դահլիճը։ Համ ֆուտբոլի դաշտ ունեք, համ բասկետբոլի հրապարակ ունեք, համ վոլեյբոլ։ Դրանք է դպրոցը իսկական ինձ հետ դրանք չափազանցություն չկա։ Դպրոցը առանց ֆիզկուլտուրայի դահլիճի, նույնպես դպրոցը առանց դասարանի ոնց կլինի։ Էս էլ մեր լեծանուտներն են։ Քշում են։ Քշում են, այո, իհարկե։ Իրենք քշում են, իրենք մաքրում, բերում, տեղավորում են։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Նստեք։ Ինչ դաս ա։ Բարև ձեզ։ Նստեք, նստեք։ Էս ինչ եք լսում։ Ինչ եք լսում, երեխաներ։ Հա, գրքի QR-ով եք բացել։ Այո։ Հա, շատ լավ։ Մի հատ էլ փոքրել երևի։ Ահա, այս ինչ է, ակտիվ փորձ եք անում, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք մեր գեղեցիկ նորակառույց դպրոցում, մեր գեղեցիկ կահավորված լաբորատորիայում, որի համար շատ-շատ շնորհակալ եմ։ Ես երկար տարիներ աշխատել եմ առանց նյութերի շատ դժվարությամբ։ Եվ հիմա շատ ուրախ եմ, որ մեր փորձերը կատարում ենք հետաքրքիր ու երեխեքի սիրով գալիս են մագնեզիումի այրումը։ Այրումը օդում, մագնեզիումի արյունը և առաջանում է մագնեզիումի օքսիդ։ Էս Չէ, էս է ֆիզիկան ա, բարև ձեզ։ Լավ է։ Բարև ձեզ, շատ։ Նման պայմաններում աշխատող ուսուցիչը ինչպես կլինի։ Վերջին անգամ ե՞րբ ասենք պայմաններ եղել։ Դե, չեմ հիշում, չեմ հիշում, անհիշելի ժամանակներից։ Հիմա կարևորագույն խնդիրն է նա, որ մենք հետ բերենք սովորությունը, որ ֆիզիկայի, քիմիայի, կենսաբանության, աշխարհագրության դասը ինքը շատ կոնկրետ լաբորատոր առարկաների հետ առնվազն դասերի 70-80%-ը առնչվում է, որովհետև դա սովորության հարց է։ Իրոք շատ դժվար է այդ ժամանակի ընթացքում ձեռք բերած սովորությունից մի օրում հետ կանգնելը, շատ դժվար է։ Պետք է մենք մեզ ստիպենք, ջանք գործադրենք, բայց պետք է դա դառնա նոր սովորություն, որ առանց դրա չի կարելի։ Այս ծածկը շատ լավ բան մտածեցինք, որ այս ծածկով ենք անում։ Համ երեխեքին, որ ընկնել բան ավելի ոչ մի վնաս չի տա։ Հա, էլի ավելի թեթև կլինի։ Տակը սոսինձ է, դրել մանրացած սրատ։ Շատ լավ։